Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Սիրելի ժողովուրդ, ես հիմա գտնվում եմ Դավիթ Բեջանյանի հավերժության ժապավեն կամ ճանապարհաշինարարները արձանի մոտ, որը գտնվում է Չարենցավան քաղաքի մերձակայքում։ Ես կարծում եմ, որ այս արձանը լիարժեք կերպով խորհրդանշում է այն, ինչ 2018 թվականին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Ես չգիտեմ, դուք հիշում եք, թե չէ 2018 թվականին ինչ էր այս արձանի տեղում։ Այս արձանի տեղում ըստ էության մետաղի մնացորդներ էին, մի քանի այսպիսի մետաղի ձողեր և ուրիշ ոչ մի բան չկար։ Եվ մենք այդ թվում մեր արժեքներին տեր կանգնելու քաղաքականության տրամաբանության մեջ նախ այս արձանը, որը բավականին բարձր գեղարվեստական արժեք ունի և կարծում եմ Խորհրդային Հայաստանի կերպարվեստի և քանդակագործության կարևոր գլուխգործոցներից է, մենք նախ վերականգնեցինք, այսինքն ամբողջը, ոչ մի բան չկա այստեղ, թալանված է, մետաղի մի քանի ձող են մնացել։ Եվ ահա մի քանի տարի նաև աշխատեցինք, որովհետև շրջակա տարածքները իրենց նշանակությամբ հետ բերեցինք և հանրային նշանակությունը վերականգնեցինք և ահա վերջապես նաև ավարտել ենք արձանի լուսավորության աշխատանքները, որպեսզի նա մեր ճանապարհներով Չարենցավան Երևան մայրուղով երթևեկող մեր բոլոր ուղևորներին, հայրենակիցներին, օտարերկրյա հյուրերին երևա թե ցերեկը, թե գիշերը։ Եվ կարծում եմ բավականին լավ։ Բայց և ուզում եմ ընդգծել, հիմնական գաղափարս հետևյալն է, որ այն, ինչ արձանի հետ տեղի է ունեցել 2018 թվականից մինչև օրս, խորհրդանշում է այն, ինչ Հայաստանի Հանրապետության հետ տեղի է ունեցել 2018 թվականից մինչև օրս։ Շնորհակալ եմ այսքանը։